Մի երեկո տղան աղջկան հարցրեց. «Եթե մենք երբեք չհանդիպեինք, դու հիմա ավելի երջանիկ կլինեիր»։ Աղջիկը չպատասխանեց։ Նայեց պատուհանից դուրս, անցավ մի քանի վայրկյան, հետո կամաց ասաց. «Չգիտեմ, բայց մի բան հաստատ գիտեմ։ Քեզ հանդիպելուց առաջ ես չգիտեի, թե ինչ է նշանակում, երբ մեկ հաղորդագրությունը կարող է ամբողջ օրդ փոխել։ Չգիտեի, որ ինչ որ մեկի ձայնը կարող է տոն դառնալ։ Չգիտեի, որ հնարավոր է մեկ մարդու հետ լռել ու այդ լռությունն ավելի շատ բան ասի, քան հազար խոսքը»։ Տղան ժպտաց։ Իսկ հիմա։ Աղջիկը ժպտաց, բայց աչքերը լցվել էին։ Հիմա գիտեմ նաև ուրիշ բան։ Երբ մարդուն ամբողջ սրտով ես սիրում, ամենամեծ վախդ նրան կորցնելը չէ։ Ամենամեծ վախդ այն օրն է, երբ նա դեռ կողքիդ կլինի, բայց այլևս քեզ նույն հայացքով չի նայի, որովհետև երբ սերն ավարտվում է, մարդիկ միշտ չէ, որ հեռանում են։ Երբեմն նրանք մնում են, պարզապես այլևս չեն զգում այն, ինչ զգում էին նախկինում։ Հարց. Քո կարծիքով ո՞րն է ավելի ցավոտ՝ սիրելի մարդուն կորցնելը, թե զգալ, որ նա դեռ կողքիդ է, բայց արդեն հեռացել է սրտով։